Լրագրող Անիկ Քոչարն Ինստագրամյան էջում հրապարակումով է հանդես եկել այդպիսով ուշադրություն հրավիրելով մի սարսափելի դեպքի, երբ ոստիկանությունը փորձում է կոծկել և չպատժել մեղավորներին, այն է 15-ամյա պատանու կյանքից խլելը։ Ներկայացնում ենք լրագրողի խոսքը հաջորդիվ ձեր ուշադրությանը առանց մեկնաբանության։ Հատուկ տեսաուղերձով ցանկանում եմ դիմել լրագրող իմ գործընկերներին և խնդրել, որպեսզի միանան ինձ և թույլ չտան, որպեսզի կոծկվի մարդասպանություն։ Ցավում եմ, որ մեր երկրում հաճախ արդարադատությունը կայանում է միայն այն դեպքում, երբ միջամտում են լրագրողներն ու զանգվածային լրատվության միջոցները և խնդրին հանրային հնչեղություն է տրվում։ Սակայն սա այն դեպքն է, որի մասին իսկապես չպետք է լռել և պետք է հետամուտ լինել, որպեսզի բոլոր մեղավորները իսկապես բացահայտվեն և պատժվեն։ Դեռևս 2025 թվականի հունվարի 29-ին 15-ամյա Հակոբ Հակոբյանը ենթարկվում է վրաերթի, ինչի արդյունքում օրեր անց մահանում է։ Սակայն վրաերթի ենթարկած անձնավորությունը ոչ միայն երբևէ ընտանիքից անգամ ներողություն չի խնդրել, այլ նաև ազատ շրջում է, չկրելով ոչ միայն պատասխանատվություն, այլ նաև մինչ օրս չունենալով որևէ կարգավիճակ։ Միայն պատկերացրեք, վրաերթի է ենթարկվել 15-ամյա պատանի, ում կյանքն այլևս չես կարող հետ վերադարձնել, բայց մեղավորը, կարծես որևէ բան չի էլ պատահել, ապրում է իր բնականոն կյանքով։ Մայրիկի հետ երկար զրույցից հետո ակնհայտ է մի բան, որ այս գործը ցանկանում են կոծկել, որովհետև ոչ միայն մինչ օրս որևէ շոշափելի առաջընթաց գործընթացում չկա, այլ նաև ի զարմանս թե ընտանիքի, թե բոլորի, երեխայի դեպքի օրը հագած հագուստն ու կոշիկները հիվանդանոցից անհետացել է։ Փորձաքննության համար շատ կարևոր նշանակություն ունեցող երեխայի անձնական իրերը չկան։ Այս մասին հայտնում է մայրը։ Արատավոր պրակտիկա է ձևավորվում, երբ մարդիկ կարող են թեկուզ անզգուշաբար գործել հանցագործություն և մնալ անպատիժ։ Ընտանիքը չի կարողացել դիմել իրավաբանի փաստաբանի ծառայություններին, սակայն այսուհետ ես ինքս հետամուտ եմ լինելու, որպեսզի այս գործը որևէ դեպքում ծածկադմփոց չարվի։ Օրեր անց մենք նաև մայրիկի հետ կզրուցենք փաստաբանի հետ և կհասկանանք մեր քայլերի հաջորդականությունն ու հերթականությունը։ Իսկ իմ լրագրող գործընկերներին խնդրում եմ, որպեսզի այս գործին տան հանրային հնչեղություն, լուսաբանեն և նույնպես հետամուտ լինեն, որպեսզի երեխայի սպանությունը որևէ դեպքում անուշադրության և մոռացության չմատնվի։ Բլոգեր, լրագրող, հրապարակախոս Անիկ Քոչարը բավականին ակտիվ է ինստագրամյան հարթակում։ Վերջինս շատ հաճախ հրապարակումների տեսքով է հանդես գալիս, ցույց տալիս իր աշխատանքային գործունեությունից հատվածներ, ցույց տալիս, թե ինչպես է խնամում իր երեխաներին, ինչպես նաև ժամանակ առ ժամանակ կիսվում է իր կյանքում տեղի ունեցող մի շարք իրադարձություններով։ Անիկ Քոչարի ինստագրամյան էջում շատ հաճախ կարելի է հանդիպել նաև գովազդային հոլովակների, այս անգամ ևս բացառություն չէ։ Անին ցանկացել է գովազդել այն մանկապարտեզը, որտեղ հաճախում է իր փոքրիկը Մարիան, և նա այդ գովազդը սկսել է հետևյալ խոսքերով. Երեխայիս ցանկացա տանել մանկապարտեզ, նա տուն վերադարձավ կապտուկներով։ Այսպիսի խոսքերով է Անիկ Քոչարը սկսել իր գովազդը։ Շատերին թվացել է, թե իրականում Անին պատմում է այն դեպքի մասին, որը տեղի է ունեցել հենց իր հետ, սակայն ավելի ուշ Անիկ Քոչարը բացում է փակագծերը, նշելով, որ շատ է լսել նման արտահայտություններ և որ այս մանկապարտեզ հաճախելով կարելի է պարզապես հանգիստ լինել, որ նմանատիպ դեպքեր անհնար է պատահեն իրենց երեխաների հետ։ Այստեղ երեխաներին բավականին խնամքով են վերաբերվում։ Նշենք նաև, որ Անիկ Քոչարը բավականին ակտիվ է իր ինստագրամյան հարթակում, սակայն վերջին շրջանում Անիկ Քոչարին մեղադրել էին և նրան քննադատել։ Բանն այն է, որ վերջինիս քննադատել են դստերը ոչ հավուր պատշաճի հասարակությանը ներկայացնելը։ Սա Մարիան է, իր մազերի հետ անընդմեջ խաղալուց, պոչիկները քաշքշելուց հետո։ Մարիան ընդամենը 2 տարեկան է, ով նաև շատ դժվարությամբ է թողնում մազերը հարդարել։
Սա իմ ստացած աբսուրդ նամակներից մեկն է, այն որ կպնելու բան չկա, բայց մարդիկ կան հատուկ օժտված են, կգտնեն, դե լավ փնտրողը գտնում է։ Թե բա ուղիղ բացված չեն, եւ դա ասում են մի մոր, որ անգամ անկողնային պարկած օրերին կազմակերպում է որդու վարսավիրանոց գնալը, որ կյանքում անփույթ մազերով տանից դուրս չգա։ Ինչ կլինի ժողովուրդ ջան, ձեր իդեալական ուղիղ ու արդուկած կյանքով ապրեք եւ ինձ ծուռ ու շիտակից հանգիստ թողեք։ Նշենք նաև, որ Անի Քոչարը նաև ներկայացրել էր իրեն ուղղված հաղորդագրությունը։ Ինչ կլինի, Անի ջան, այս սիրունի մազերը գեղեցիկ հարդարեք ու հավաքեք։ Մի նեղացի հարգելիս, ես չեմ ասում հավաքած չի, պոչիկները ուղիղ բացված չեն։ Նշել է հաղորդագրության հեղինակը։ Ավելի ուշ Անի Քոչարը կրկին հրապարակում է արել գրելով. Բա պաղպաղակի սթորիին տեսնեիք ինչեր գրողներ էին եղել, թե բա երեխեն մեղք է, իրեն էլ տվեք, հաստատ նախորդ շոկոլադի սթորիին էլ նույնը գրողներ են լինելու, այնպես որ կանխելու համար ասեմ, ես իմ երեխաներին այնքան շատ եմ սիրում, որ իմ պատասխանատվությունն ու գիտակցված մայրությունը վեր է զգայական թուլություններից, դրա համար իմ երեխան նստում է ավտոմեքենայի մանկական նստատեղ ու ամրակապվում, մեծս ամրակապվում, վաղ մանկության տարիներին շաքար պարունակող սնունդ չի ուտում, գազավորված ըմպելիք չի խմում, արագ սնունդ չի ուտում, գիշերն ուշ չի քնում, ունի հստակ կորակարգ, Մարիային գաջետներ չի տրվում, մեր տանը չեն ծխում, անգամ եթե հյուրն է ծխող, հիմար սերիալներ չեն դիտվում եւ այսպես անվերջանալի ցանկ, հանուն երեխայի։ Գրել է Անի Քոչարը։ Եվ ամենազարմանալին ու գլխումս չտեղավորվողն այն է, թե մարդ ինչպես կարող է այդքան լուսավոր դրական պայծառ սթորիների մեջ նկատել հենց միայն ոչ ուղիղ բացված մազերով պոչիկները։ Ելնեք մարդկանց պարապությանն ու մանրախնդրությանը։ Ես էլ կուզեի իրենց դարդուցավից եւ ուրիշ ոչինչ։ Եվ սա այն դեպքում, որ ինքս նկատելով ողջ օրը գեղեցկության սրահներից դուրս շեկողների երեխաների, եղունգների ու մազերի փնթի եւ անփույթ վիճակը, երբեք ինձ թույլ չեմ տվել նկատառում անել, թե բա մեկ-մեկ էլ երեխուտ կարգի բերու հարդարի, թե բա մազերն ուղիղ բացված չէ։ Գրել է հրապարակախոսը։ Նշենք նաև, որ օրեր առաջ Մարիան դարձավ 2 տարեկան։ Անի Քոչարն այդ առիթով ինստագրամյան էջում լուսանկարներ էր հրապարակել եւ կիսվել իր զգացմունքներով։ 2 տարեկան քայլող հրաշք, ես ուզում եմ քեզ, ինչպես եւ եղբորդ, լավագույնը տալ։ Ես ձեզ համար պատրաստ եմ սարեր շրջել, բայց այժմ ամենակարևորը։ Երազում եմ մեծացնել քեզ ու ես տեսնելու եմ քո պսակն ու քո ձագերին, տեսնելու եմ իրականացած երազանք։ Գրել է Անին։ Նշենք նաև, որ տեղական ժամանակ համացանցում ակտիվորեն քննարկվում է հրապարակախոս Անի Քոչարի ամուսնալուծության լուրը։ Բանն այն էր, որ հրապարակումներում հետևորդները չէին տեսնում վերջինիս ամուսնուն։ Հարցազրույցներից մեկում Անի Քոչարը հետևյալն է ասել. Իմ անձնական կյանքում հիմա այնպիսի իրավիճակ է, այնպիսի փորձությամբ է մեր ընտանիքն անցնում, մենք ապրում ենք տարբեր երկրներում։ Իմ ամուսինն այնպիսի փորձանքի մեջ է ընկել, որ ես չգիտեմ հաջորդ անգամ նրան երբ կտեսնեմ։ Եվ ես այժմ միայնակ եմ Հայաստանում 2 երեխայի հետ լուրջ առողջական խնդիրներով։ Իմ խաչը փորձում եմ որքան հնարավոր է պատվով տանել։ Շատ աղջիկներ կասեին, փակում եմ այս էջը, անցնում եմ առաջ։ Եվ այսօր այնքան շատ եմ լսում ամուսնալուծությունների մասին, որ իմ գլխում չի տեղավորվում, թե մարդիկ ինչպես են կարողանում այդպես հեշտ ու թեթև գալ դրան, որ եթե ինչ-որ բան իրենց հարմարավետության տիրույթից դուրս է, ուրեմն ինչու իրենք իրենց նեղություն տան պայքարեն։ Չեմ հասկանում, երբ ամեն աննշան բանից ասում են վերջ բաժանվում եմ։ Ես երկրորդ անգամ եմ եկեղեցու խորանի առաջ երթուն տվել եւ մենք այդ ժամանակ խորանի առջև խոստում ենք տալիս լինել մեր կողակցի կողքին, լավ եւ վատ պահերին, առողջ եւ հիվանդ ժամանակ։ Միշտ չէ, որ լեն ու պոլ պայմաններ են լինելու։ Կարող է այդ շքեղ, բարեկեցիկ պայմանները տարիներ շարունակ չլինեն, բայց միասին պետք է մաքարեք եւ դուրս գաք։ Եթե զույգերից մեկն է ընկել փորձանքի մեջ, չպետք է նրան թողնել այդ փորձանքի մեջ։ Ինձ համար դա ամենամեծ դավաճանությունը կլինի։ Երրորդ մուտք հաղորդման շրջանակներում ասել է լրագրող հեղինակ Անի Քոչարը։ Նշենք նաև, որ Անի Քոչարին առաջին ամուսնալուծության լուրը եւս քննարկվում էր համացանցում, մեկնաբանություններ էին հնչում այն մասին, որ Անին թողել է հիվանդ ամուսնուն։ Հարգելիներս, բոլոր նրանք, ովքեր շատ խիստ հետաքրքրված են իմ անձնական կյանքով, ասեմ, որ այժմ ի վիճակի չեմ քննարկելու այդ թեման, ինչպես նաև պատասխանելու մի մարդու կեղծ իրականությունը խեղաթյուրող գրառումներին, որի 5 տարվա իմ անձնուրաց նվիրումը 0-ի հավասարեցրեց։ Միայն բոլոր չարախոսներին ասեմ, որ ես հիվանդ մարդու չեմ լքել, ես նրա հետ անցել եմ քաղցկեղի ողջ դժոխքով, քիմիայի դաժան հետևանքներով։
Շատ մայրեր անգամ չեն անցնում իրենց երեխայի այդ դժոխքով, որը ես եմ անցել, եւ նա այսօր փաստացի ապաքինված է, այնպես որ բավական է ինձ մեղադրեք հիվանդ մարդուն լքելու մեջ։ Ես ցանկանում եմ բոլոր սրտացավ մարդկանց տեղեկացնել, որ նա առողջ է, անհոգ եղեք։ Եվ մի բան էլ, այնպես չէր, որ մենք արդեն ամուսնալուծվել էինք, բայց վերջին օրերի զարգացումներից հետո ուրեմն հաստատ անխուսափելի է դա, քանզի ես չէի ընտրել նման տղամարդու, ով կարող էր մեր խիստ անձնական կյանքը, այն էլ միակողմանի, հանրության բամբասանքի թիվ 1 թեմա դարձներ։ Մնացածի մասին կլռեմ, նշել էր Անի Քոչարը։ Նշենք նաև, որ Անի Քոչարը այս տարիների ընթացքում տարբեր հիվանդություններ է հաղթահարել, մեկ անգամ խոսելով դրանց մասին վերջինս նշել է. ծանր քիմիոթերապիաները շատ բան են ջնջել իմ հիշողությունից, բայց կան դրվագներ, որոնք ես հիշում եմ այնքան վառ ու մանրամասն, կարծես թե հենց երեկ է տեղի ունեցել։ Այդ պատկերները գլխումս են ու սրտումս, դրանցից է առաջնակից լույս աշխարհ գալը։ Դավիթից ծնունդի ամեն մի ակնթարթը անվնաս է հիշողությանս մեջ։ Նույն կերպ Մարիայինս։ Այժմ էլ ընկերություն չեմ անում հիշողության հետ, քիմիաներից հետո, քովիդ, հետո բազմաթիվ նարկոզները։ Այն, որ ասում եմ մայրությունը լավագույնն է, ինչ ինձ հետ պատահել է այս կյանքում, լոկ խոսքեր չեն։ Ինձ համար աշխարհի եւ ոչ մի աջողություն ու փառք, ոչ մի ձեռքբերում եւ ունեցվածք, ոչինչ է երեխաներից գոյության համեմատությամբ։ Ես խրախուսում եմ ծնելիությունն ու բազմազավակությունը եւ ես չեմ ողջունում մերօրյա միտումնավոր քարոզը երեխա չունենալու, թե բա կյանքը մի անգամ է տրված ապրիչ քեզ համար կամ առանց երեխաների էլ կարող ես երջանիկ լինել։ Այո, կարող ես եւ պետք է ինքնաբավ ու երջանիկ լինես նաեւ առանց երեխաների։ Սա այլ հարց է, բայց չեմ ուզում պատկերացնել, թե սերունդներ առաջ թե մարդկանց ուղեղը լցնեին երեխա չունենալու հարմարավետության գաղափարներով ինչ կպատահեր։ Երևի միայն մահմեդականները կլինեին, նրանք խայծը կուլ տվողներից եւ մոլորակի բնակչությունը կրճատելուն միտված դատարկ քարոզներին ականջալուր լինողներից չեն։ Ամեն ոք ինքն է ընտրում եւ որոշում, իսկ ես սոսկ իմ մտքերն եմ բարձրաձայնում, գրել է Անի Քոչարը։